Federacije. Ամերիկայի միացյալ նահանգներում մեզ դիտում են ողջ հյուսիսային Ամերիկայում, ինչպես նաև ամբողջ աշխարհից կարող են մտնել www.art.tv ինտերնետային կայք և ուղղակի իրենց հարցեր նախարարել։ Եվ քանի որ Լոս Անջելեսի ուղիղ եթերի ժամը սպառվում է, առաջին հարցը տարբերակում պարտություն միացնել։ Իսկ 50%-ը պետք է լինեն Հայաստանի և Արցախի ներկայացուցիչներ, նաև պետական մարմինների ղեկավարներ։ Կարծում եմ, որ այս համատեղ մարմինը պետք է քննարկի հատկապես համազգային և համահայկական նշանակություն ունեցող խնդիրներ, որոնք վերաբերում են Հայաստանի և Արցախի սահմանների անվտանգությանը, Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորմանը, ցեղասպանության միջազգային ճանաչմանը, մայրենիի անապատմությանը և կրթության խնդիրների հարցերին սփյուռքում, հայ ընտանիքին և հայապահպանության ամբողջ այդ խմբին, ինչպես նաև մեր հավատքին։ Կարծում եմ, այս համազգային խնդիրները մենք պետք է իրոք ազգովի կազմակերպենք, դրա համար 2010 թվականին նախարարությունը ձեզ հետ միասին, սփյուռքյան կառույցների և կազմակերպությունների հետ միասին կկազմակերպի խորհրդակցություններ, հանդիպումներ, քննարկումներ, կմշակենք այդ կառույցի, այդ խորհրդի կանոնադրության նախագիծը, անպայման լայն քննարկումներ կկազմակերպենք սփյուռքի հետ, որպեսզի գանք ընդհանուր հայտարարի և նման կառույց ստեղծենք, մանավանդ որ այդպիսի կառույց ունեն և հեյաները, և գույները, և հնդիկները, իսկ 7 միլիոն սփյուռք ունեցող Հայաստան պետությունը պետք է որ նման իրոք համակարգող մարդեր ունենա։ Շնորհակալություն։ Շատ հարատում և առաջիններում մեծ սպասելիքներում են ձեր նախարարությունից։ Ճամանակի սեղությամբ շատ հարցեր կար։ Շնորհակալություն ձեր պատասխանի հատուր, բայց ագեցած պատասխանի համար։ Շատ շնորհակալություն հայտնել նաև ձեր ներուստահանգերությունից, որովհետև արդեն մի քանի անգամ ուղիղ եթերով մենք միասին աշխատում ենք, հատկապես Ռոբերտ Օղլախչյանին, և գտնում եմ, որ ձեր համատեղ աշխատանքը մեզ հետ շատ կարևոր է, որովհետև Սփյուռքի նախարարության գործունեությունը, ձեր նախարարության գործունեությունը միակ ձևը դա լրատվամիջոցների միջոցով ամբողջ աշխարհին տեղեկացնելն է։ Օգտվելով արդյունքից նաև շնորհակալություն եմ հայտնում այս սրահում հավաքված մեր լրատվամիջոցների ներկայացուցիչներին, որովհետև ամբողջ տարի մենք համատեղ աշխատել ենք և փորձել ենք տեղեկատվություն տարածել աշխարհում։ Շնորհակալություն։